Ինչու է ամբողջ աշխարհը լսում Snoop Dogg, իսկ հայերը Dogg լսելի։ Ինչու է ամբողջ աշխարհում Կամասուտրան համարվում լուրջ գիտական գիրք։ Այդ գետին հապը ուժեղացրեք, վինտիլը բացրեք, թող ուժեղան հայտնես, դա։ Շատ խորամանկ բոմժը սպասում է օրը ճաշ դառնա բորուտի։ Ես սիրում եմ բասը, բայց զորով եմ ավարտել մեր դպրոցի տասը։ Ինչ նշանացիկը քեզ դավաճանելա, ինքես դավաճանելա։ Ալկաշ 2021 մրցանակաբաշխության ժամանակ առաջին տեղը գրավեց տնական Գագոն։ Այս եւ այն մնացած հարցերը Viber-ով նկարեք ուղարկեք ջրաչափի տղուն։ Hattrick News։ Մենք էլ ենք Ղազախման գալիս, որ ավտոն աղդենք։ Էսի ուրիշ ռեպա։ Խնկո ջան, այսօրվա դրսի ռեպորտաժը դու ես պատրաստում, որտեվ քո հերթն է։ Բայց ես ինչ անեմ։ Սկանդալային ռեպորտաժ է պետք, որ նայեն։ Բայց ախր մեր երկրում սիրով համերաշխության մթնոլորտը ինչ սկանդալ։ Հար ամեն ինչ նորմալ է, հեն ազգային ժողովում իրար հարգում սիրում բարձրացնում են, իրար փաթաթ մի քեզ բառից իրար հասկանում են։ Երկրում նորմալ է, սկանդալ չկա, տաքսիների տարիֆը չի բարձրանում։ Բենզինի գինը իջել է, հեղուկ գազը ջրի կացել է, լրիվ ջրի գինա դարձել, տաքսիների տարիֆը իջել է, չի բարձրանում։ Տղեկ, ախր երկրում սիրով համերաշխության մթնոլորտը, դուք ուզում եք այդ սիրով համերաշխության մթնոլորտը քանդեք լրիվ։ Խնկո ջան, մեզի պետքա սկանդալ, չկա աղմկահարույց իրավիճակ, գնա ստեղծի դա։ Ոնց են ուրիշ լրատվականները անում։ Սկանդալ են, չէ՞ սարքում։ Մակրոնը ապշել է, երբ խմել է հայկական կոնյակ, Պուտինը զարմացել է, ինչու նրան չեն հյուրասել էր այդ կոնյակից։ Կամ օրինակ Քիմ Քարդաշյանը քաշել է Մեհրիբան Ալիևայի մազերը, սա տեսնել է պետք, հենց հիմա մտեք նայեք։ Տենց բաներ մտածի։ Լավ տղեկ, դե ոնց ասա, գնա մի բան մոգոնեմ պատրաստեմ։ Ոտերը երկարա գիտի ինքը ջայլա։ Ուտես ախտես։ Ինչու հայ աղջիկները Բրյուսովի անվան համալսարանը 4 տարի սովորել ավարտելուց հետո չեն աշխատում իրենց մասնագիտությամբ, բայց ընդամենը YouTube-ով 3 ամիս դասեր նայելուց հետո դառնում են մեյքափ արտիստներ։ Ինչու են հայ լավ արհեստավորները գնում դրսում աշխատելու, իսկ բաց ստրիպտիզ պարողները Ուկրաինայից գալիս Հայաստան։ Ինչու է ամբողջ աշխարհում Կամասուտրան համարվում լուրջ գիտական գիրք, իսկ Հայաստանում Ինչու է ամբողջ աշխարհը լսում Snoop Dogg, իսկ հայերը Dogg լսելի։ Հասկանում ես։ Եվ վերջում, անթրաշ բառը նշանակում է թրաշված, թե չթրաշված։ Այս եւ այն մնացած հարցերը Viber-ով նկարեք ուղարկեք ջրաչափի տղուն։ Իսկ հիմա եթերում Hattrick News-ն է։ Hattrick News, լսեք մեզ էլ է մեր բերել։ Կարևոր իրադարձությունները համառոտ։ Ոստիկանության քննիչը երկար ժամանակ չէր կարողանում գտնել 1 կիլոգրամ կոկային տեսակի թմրամիջոցը, մինչև մաման աչքի դեմից գտավ, տվեց գլխին։ Հեսա չես տեսնում տղա ջան։ Ես ինչքան պետք է գնամ բերեմ։ Ներքին Չարբախում թափառող շատ քյարթու շունը հրաժարվել է կրել են ականջեն կանաչ ականջողներից։ Նախագահ Սարգսյանը հույժ կարևոր աշխատանքային այցի ընթացքում ձեռի հետ ներկա է գտվել նաև 356 դպրոցի երկրորդ դասարանի Պապն ու Շահգամը հանդեսին։ Ալկաշ 2021 մրցանակաբաշխության ժամանակ առաջին տեղը գրավեց տնական Գագոն 40%-ով գերազանցելով Զապիվատ Վաղոյին եւ իհարկե նա իր շնորհակալական տեքստում նշեց հետեւյալը. Շատ խորամանկ բոմժը սպասում է օրը ճաշ դառնա բորուտի։ Արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցները կանխել են 30-ամյա երիտասարդի ինքնասպանության փորձը, ով ցանկանում էր տարեկան 58%-ով 35 միլիոն դրամ վարկ վերցնել։ Իսկ հիմա մեզ հուշում են, որ մեզ միացել է մեր հատուկ թղթակից Խնկոն։ Տեսնենք, թե այս անգամ ինչ աղմկահարույց եւ սկանդալային ռեպորտաժ է պատրաստել մեզ համար Խնկոն։ Խնկո, լսում ենք քեզ։ Այդ գետին հապը ուժեղացրեք, վինտիլը բացրեք, թող ուժեղան հայտնես, դա։ Տղաներ, ողջունում եմ ձեզ, հիմա մենք գտնում ենք Սև ծովի ափին, ահա այստեղ գտնում է Սև ծովը։ Խնկո, բայց քո հետևը ծով չի, դու հիմա գետի ափին ես։ Ոնց այախպես Սև ծովը չէ, նա, տեսեք ակուլա է նույնիսկ գնում։ Տեսեք ակուլան եք։ Ապկարուց։ Տղաներ, հեսնոր մենք մի հատ
Սահմրկեցուցիչ ուրեմն բացահայտում արեցիք շատ աղմկահարույց բացահայտում, որ սև ծովը իրականում ծով չէ, այլ գետ է։ Այո, հիմա մենք գտնում ենք սև գետի ափին եւ ինչ ենք տեսնում, այնտեղ նստած են սիրահարզույգ, չակերտներով սիրահարզույգ, որովհետեւ այս տղան իմացել է, որ այս աղջիկը նշանացի իրեն դավաճանում է եւ նա բերել է այս աղջկան այստեղ, որպեսզի նրան խեղտամահանի այս սև գետի մեջ։ Ինչ ես խոսում, ինքս նշանացից հետ նստած եմ։ Ինչ նշանացիկը քեզ դավաճանել է, ինքս դավաճանել է։ Քուրս ասեմ ավելին, ինքն էլ քեզ ուրիշ տղամարդու հետ է դավաճանել։ Ինչ ես նստել, հիմա ժամանակն է, որ իրան վերցնես եւ հաշվարդետ տնես։ Ահա տեսեք ինչ է կատարում այս տղան, ուզում է այս աղջկան նետել ջուրը։ Ախպեր ինչ արի։ Փրկիլ արա, Այ ախպեր լավ դե թարգի մա ջրի բերած, ջրի տարած։ Ոնց որ ասում են լավություն արա, քիչ ջուր էլի։ Ահա այս տահակների պատճառով որ ընտանիքները չեն կարողանում գալ այստեղ հանգստանալ, իսկ ինչպես գիտենք ցանկացած հզոր պետության հիմքում ընկած են ամուր ընտանիքները, իսկ նրանք գալիս եւ խանգարում են այդ ընտանիքների անդորը, ուրեմն նրանք պետության դավաճաններ են, այո գալիս եւ խանգարում են, ինչ է գալի եւ խանգարում այս ընտանիքների հանգիստը, Եվ իհարկե հատուկ ձեզ համար Սև գետից Խնկոկ Արենիչ։ Իսկ այս տեսանյութը ես կցանկանայի ավարտել աղմկահարույց եւ թրենդային TikTok-ով։ На холодном полу мое тело там найдут. Снег кричал, я помогу. Շնորհակալություն Խնկոյին իր պատրաստած շատ սկանդալային ռեպորտաժի համար։ Hattrick News, մենք էլ ենք Ղազախման գալիս, որ ավտոն աղդենք։ Սիրելի երիտասարդ փողոցային, ոչ այդքան ընթերցասեր, բայց մելոման մեր հանդիսատես։ Ժամն է եկել, որպեսզի մենք ձեզ ներկայացնենք մեր հերթական անհայտ հեղինակի գլուխ գործոցը, եւ այս անգամ Գևորգը կներկայացնի մեր փիլիսոփա рэփերին, խնդրեմ։ Սիրելի գոլեգա, շնորհակալություն քո թույլտվությամբ ես կներկայացնեմ հայտնի եւ սկսնակ рэպեր օգտակարի Թոլավլնեն հորը Սարև Էս ուրիշ րեպա ժողովածուն։ Այո, այստեղ զետեղված է հեղինակի սեփական փորձը եւ բժշկական գիտելիքները։ Մի փոքրիկ հատված ձոնեմ մեր հերոստատիտողին։ Հաճիկով կընկնդրենք։ Ինձ ասում են քոնը ռեպ չեն հանգավորում, բայց խառնվել է ամեն ինչում հանգտու ընդ որում։ Ես սիրում եմ բասը, բայց զորով եմ ավարտել մեր դպրոցի տասը։ Չի սազում ապե բրաբուսին գազը, ոնց որ BB King-ին չի սազի սազը, կամ Թաթունին ջազը, Աշոտյանին մազը, ինձ քնից հանող պապուս հիստերիկ հազը, Լիլի մորտոին տարազը, սուշի բարում չարազը, չեմ երգում ես ավլեմ թափեմ ապեմ փոշի, սիլիկոն եմ ես դնեին յանից դշի։ Լավ, Գևոր, վերջացա։ Իա, բաղցան ազիս հանգստանցը, ես եսան ընթերցում եմ մեր միուս բասը, ենսի Գևոր, հանգստացի մի հատ վերջացա, ներողություն մեր սիրելին կնդրողին, շանակեք Գևոր, խնդրում։ Օգտակար, Թոլավլնեն հորը Սարև, էսի ուրիշ րեպա։ Hattrick News, մենք կոլան առանց վիսկի ենք խմում։ Իսկ հիմա սպորտային լուրեր։ Հայ խոկեիստները Կանադայի հավաքականի հետ ընկերական հանդիպման ժամանակ մրսել են։ Ցավալին այն է, որ Հենրիխ Մխիթարյանը կրկին չի հրավիրվել հավաքական։ Ֆորմուլա 1-ի ամենամյա մրցույթի ժամանակ հայ մարզիկը իր մեքենան թանգով նաղդել է Ղազախ մարզիկի վրա։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի փոխնախարար Կարեն Գիլոյանին արգելել են ներկա գտնվել նախարարության նիստերին, քանի որ նա նախարարի հետ հավասար խոսում էր, ավելի ճիշտ մեկնաբանում էր օրվա նիստը։ Եվ ահա տեսեք ինչպիսի պրեսինգ է ենթարկում նախարարին ընդդիմադիրը, ինչպիսի հնարք պոպկում վարժությունից նա պոպկեց, տեսեք ինչպես է մեր նախարարը, մեր կոլեգան, մեր
Իսկ հիմա խոսքը փոխանցենք մեր հատուկ հյուրին, հնեաբան, էկոլոգ, բազմաթիվ համաշխարհային գյուտերի հեղինակ։ Մարտով Ջեֆ Բեզոսի կողմից ստացել է անձամբ առաջարկ երկրորդ անգամ միասին բարձրանալ տիեզեր։ Եվ այո, այսօր նա մեր տաղավարում է։ Եվ կպատմի, թե ինչպես Քեոպսի բուրգի գաղտնի թանգարանից գողացավ Փարավոնի ոսկե շղթան եւ Կահիրեի լոմբարդներից մեկում այն գրավադրեց։ Մարտով Ատլանտյան օվկիանոս սուզվելուց հետո փորձեց ապօրինի հատել ԱՄՆ-ի ծովային սահմանները եւ մինչ օրս նա գտնվում է հետախուզման մեջ նույնիսկ Ինտերպոլի կողմից։ Մարտով Լուվրի թանգարանից գողացել է մորս արև Մոնալիզայի նկարը եւ ոչ ոք մինչ օրս հորս արև չեն հասկացել, որ այնտեղ դրված կրկնօրինակն է։ Մարտ, որը երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Գերմանիայից փախցրել է Գիտլերին եւ հետո տարածել է տեղեկություն, թե իբր Ադոլֆը ինքնասպան է եղել։ Մարդ, որը գիտի, թե որտեղ են գտնում Մայքլ Ջեքսոնը, Թուփակը, Վանոս Իրադեղյանը եւ որոգայթից հայտնի K7-ի արխիվները։ Մարտով գողացել է Արքայազն Չարլզի մեքենայի պետ համարանիշները եւ մինչեւ օրս փորձում է Telegram-ով փող շորթել նրանից։ Եվ իհարկե, Մարտով ջարդել է Մարկ Ցուկերբերգի Facebook-յան էջը եւ լայքեր է դրել Մգեր Արմենիայի Facebook-յան էջերին։ Մի խոսքով, դե ինչ խոսքը փոխանցեմ ձեզ Գարիկ, տղաներ, ուրեք, տղեկ, Գարիկ,